Profil ընկերությունը հիմնադրվել է 2002 թվականին ու հիմնադրվան օրվանից հիմնական ուղղությունը եղել է գործունեության, ալյումինե դռների եւ պատուհանների արտադրությունը, ապակե կոնստրուկցիաների արտադրությունը, կահույքի արտադրությունը։ Profil ընկերության պատուհանները միշտ հայտնի են եղել Հայաստանում որպես բարձրորակ արտադրանք, միգուցե շատ դեպքերում լավագույնս որակ առաջարկող։ Ու դա եկել է նրանից, որ ընկերությունը տարիներ շարունակ օգտվել է եվրոպական հումքից։ Այսօր գաղտնիք չէ, որ դժվարին ժամանակները Հայաստանում, ինչպես բոլոր ոլորտներում, ներառել նաև բիզնեսում, բայց այս ժամանակահատվածում կառավարությունը հայտնի որոշում ընդունեց էմբարգո կիրառել թուրքական ծագման ապրանքների նկատմամբ։ Շատ ոլորտներ կան, որ ներառված են այս օրինագծի շրջանակներում, ինչպես նաև մեր ոլորտը, դռների և պատուհանների արտադրությունը։ Տարիներ շարունակ մենք պայքարել ենք թուրքական արտադրանքի դեմ, վերապրոֆիլավորելով արտադրությունը մի փոքր, ավելի զարգացնելով արտադրությունը, զարգացնելով, ավելի ավտոմատացնելով, մենք կանենք ամենը, որպեսզի 2021 թվին այս փոխակերպման արդյունքում շուկան չտուժի։ Այսինքն մենք կարողանանք եվրոպական հումքով ամենաբարձրորակ արտադրանքը, հայկական արտադրանքը առաջարկել մեր հայ սպառողին ու դա անել մինչ օրս շուկայում եղած թուրքական ապրանքների գնային սահմաններում։ Մեր արտադրանքի բարձրորակ լինելը ապացուցում է ոչ միայն մեր գործունեությունը Հայաստանի սահմաններում, այլ լինելով միակ հայկական ընկերությունը տվյալ ոլորտում, որ արտահանում է իր արտադրանքը շատ երկրներ։ Made in Armenia-ն արդեն իսկ գեներացում է որպես որակ ու որակի չափանիշ։ Այդ որակը, որը բավարարում է առաջատար երկրներին, մենք մինիմալ գներով հասուկը դարձնենք Հայաստանում։